իմ շրջագայություններում ես վերջի, ես իմացա, որ հանրապետության տարբեր գյուղերում հայտնվում են թաղամասեր 16 միլիոնի ծրագրերով, որոնց ժողովուրդը ասում է Նիկոլի թաղը։ Նիկոլի թաղը, եւ դա մեծ, մեծ պատիվ եւ հպարտություն է ինձ համար, եւ Բայց մարդիկ չեն տեսնում, դա տարբեր տեղեր են։ Ես ձեզ ավելին ասեմ, ես հիմա խոսեցի Հայաստանի մասին, եւ իմիջիայլոց բոլոր սահմանամերձ գյուղերի մասին, Կապանի մասին։ Գնացեք տեսեք Կապանը, Կապանը նախկինում եւ Կապանը հիմա։ Եվ սուբվենցիոն ծրագրեր, այն ծրագրերը, որ Կապանում իրականացվել են, 60%-ը ֆինանսավորել է կառավարությունը, էլ չեմ ասում իրականում 60%-ը չի ֆինանսավորել, իրականում 75-80%-ն է ֆինանսավորել, որովհետև մի կողմից սուբվենցիոն ծրագրով ենք ֆինանսավորում, մյուս կողմից էլ դոտացիաներ ենք տալիս քաղաքին։ Այդ դոտացիաներով իրանք մասնակցում են համաֆինանսավորմանը, մի կողմից էլ օրենքն ենք փոխել եւ հանքարդյունաբերության ազդեցության գոտում գտնվող համայնքները 2% լրացուցիչ գումարներ են ստանում եւ ըստ էության մենք այսօր բոլոր համայնքներին ֆինանսավորում ենք։